Սիրված երգչուհի Վարդուհի Վարդանյանի հարսը Մերի Ղազարյանը բավականին ակտիվ է իր միկրոբլոգում։ Նա հաճախ է հրապարակում նրանում ներկայացնելով իր և իր ընտանիքի առօրյան։ Այս անգամ Մերին հրապարակել է դստել լուսանկարն ու դրանքից գրել է. «Թուլանում եմ»։ Նշենք, որ վերջերս Մերի Ղազարյանը հրապարակել էր դստեր հետ նոր լուսանկար, որտեղ նրանք հանրապետության հրապարակում էին։ Մերին փոքրիկին տարել էր տոնածառի շուրջ սպոսանքի։ Նշենք, որ Մերին հաճախ է հարց ու պատասխան կազմակերպում Ինստագրամյան հարթակում։ Նա թեղյության ընթացքում թե մայրանալուց հետո կիսվում է իր փորձով, օրինակով նորաթուղ մայրիկը նշում է, որ երեխան լույս աշխարհը եկել բնական ճանապարհով։ Մարին նաև ամուսնու և դստեր մասնակցությամբ ուզիշ տեսանյութեր էր ապարակել, նախքան մայրանալն էր ներկայացնում էր, թե ինչպես է անցել իր հղիության ընթացքը, ինչպես է սնվում և այլ մանրամասներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։